Թեև առաջին ձյունը մայրաքաղաքում տեղած դեկտեմբերի 8-ին, ձմեռն իր լիարժեք իրավունքների մեջ կարծես մտավ այս շաբաթ։ Ի տարբերություն առաջին ձյան, դեկտեմբերի 11-ի տեղումները շատ ավելի առատ էին։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ ձնամաքրման գործընթացն առավել արագ եւ արդյունավետ կազմակերպելու նպատակով նախապես բոլոր վարչական շրջանների ձնամաքրման ձեռնարկություններում պայեստավորվել էր աղի եւ ավազի անհրաժեշտ քանակ, իսկ մեքենամեխանիզմները բերվել էին կազմում պատրաստ տեսքի։ Հետևաբար տեղումների սկզբից եւ հետ մայրաքաղաքում գրեթե միաժամանակ սկսվեցին աղ ու ավազով մշակման եւ ճանապարհի ձնամաքրման աշխատանքները, որոնք համակարգել են Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչությունն ու հատուկ օպերատիվ շտաբը Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Կամո Արեյանի անմիջական վերահսկողության ներքո, ով տարվող աշխատանքների ընթացքի մասին պարբերաբար զեկուցում էր Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Մաքրվել են առաջնային եւ երկրորդային նշանակության փողոցները։ Երկու օրվա անընդհատ տեղացող ձյան պայմաններում ճանապարհային ոստիկանության հետ համագործակցված մենք ապահովել ենք անխափան երթևեկություն։ Խցանումներ, կաթվածահար վիճակներ չեն տեղի ունեցել մայրաքաղաքի ամբողջ տարածքում։ Հատկապես հրատապ էր քաղաքի բարձրադիր վարչական շրջանների ճանապարհների ու բակերի մաքրումը, հաշվի առնելով բարձր ռելիեֆը, ավելի ցածր ջերմաստիճանով պայմանավորված դժվարություններն ու սառեցման վտանգը։ Տեղումների առաջին օրը տեխնիկան հիմնականում փողոցների մաքրման ուղղությամբ էլ աշխատեց, ընդ որում տեղացող առատ ձյան պայմաններում, ինչը իրակի վարթացնում էր անելիքը։ Ունեցել ենք մշակված աշխատանքային ծրագիր, նախապես սահմանված ժամանակացույց։ Սահմանվել է հերթապահություն բարձրադիր վայրերում, առաջին իսկ դժվարություն ստեղծող վայրերում, մայրաքաղաքի տարբեր փողոցներում, և ըստ այդ մեր կարողացել են գրեթե անխափան իրականացնել մեր աշխատանքները։ Տեղերում աշխատանքները վերահսկում էին վարչական շրջանների ղեկավարները։ Արաբկի վարչական շրջանի ղեկավարն օրինակ կեսգիշերին մոտ Հրաչյա Քոչարի փողոցում էր։ Ունենք բավականին կուտակած աղ ու ավազի պաշարներ, տեխնիկաները բոլորն էլ սարքին են, աշխատում են, և այսօր մեր փողոցները այս վիճակում են։ Իսկ քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետին հանդիպեցինք Քանաքեռ Զեյթունում, ուր ոլորտի պատասխանատուներից մեկը եկել էր գիշերային շրջայցի ընթացքում այցելած հերթական վարչական շրջանից։ Այս պահին շուրջ աշխատում է 70-80 հատուկ տեխնիկա, ձյուն մաքրող, աղցան, բարձիչներ և մայթեր մաքրող տեխնիկան։ Եվ ամբողջ գիշեր փորձելու ենք ամեն ինչ անենք, որպեսզի ճանապարհները եւ մայթերը լինեն անցանելի։ Բաղշված է բոլոր շինարական կազմակերպությունների տեխնիկան ըստ վարչական շրջանների, առավոտ միանալու է նաեւ այդ հատուկ տեխնիկան, նաեւ առավոտյան սկսելու են համատիրությունները աստիճանավանդակների, բակային տարածքների մաքրման աշխատանքները։ Դրանց ընդգրկված են վարձակալված մեքենաներ վարչական շրջանների կողմից լրացուցիչ, և ունենք պայմանագրով ընդունված աշխատողներ ձմռան մաքրման աշխատանքներին մասնակցելու համար։ Միայն ծանրաբեռնված ու գիշերային անդադար ռեժիմով աշխատելու դեպքում էր հնարավոր դառնում առավոտյան ժամերին ապահովել երթևեկելի փողոցներ։ Սրան զուգահեռ համատիրությունների ու վարձակալական հիմունքներով ներգրաված աշխատակիցների ուժերով շարունակվում էին բակերի, հարակից տարածքների աստիճանավանդակների մաքրման, աղ ու ավազով պատման աշխատանքները։ Առաջնահերթ խնդիր է եղել մեզ համար նաև բակային տարածքների մաքրությունը, հատկապես բարձրադիր գոտում, Նորնոր, Ավան, Քանաքեռ Զեյթուն, Արաբկիր վարչական շրջանի մի հատվածում։ Այս աշխատանքների ներգրաված են եղել բոլոր կառույցները քաղաքապետարանի և վարչական շրջանների, ինչպես նաև իրենց մասնակցությունն են բերել բազմաբնակարան շենքերի կառավարման մարմինները։ Մայթերի և հետիոտնային անցումների մաքրման աշխատանքներում էլ բացի տեխնիկայից ներգրավեցին նաև քաղաքապետարանի ենթակայության կառույցների աշխատակիցները։ Ոչ բոլոր մայթերն են մաչելի, տեխնիկայով մասնագիտացված տեխնիկայով մաքրելու համար այդ առումով էլ ձեռքի աշխատանք է իրականացվում մայթերում, և անհրաժեշտ է երթևեկից հետո ապահովել նաև հետիոտնի առանց դժվարությունների անցումը մայթերով, ընդհանուր օգտագործման տարածքներով, վերգետնյա ստորգետնյա անցումներով։ Ինչպես նաև խնդիր է դրված բարձրադիր բարեկարգման շրջանակներում, կանոնների շրջանակներում, որ տնտեսվարող սուբյեկտները իրենք մաքրեն իրենց ամրակցված տարածքները։
Տեղումները չդադարեցին նաև դեկտեմբերի 12-ի ողջ օրվա ընթացքում, սակայն միահամուր աշխատանքի սկզբունքը անբեկանելի էր, դարձյալ մաքրման գործընթացը ծավալվեց մի քանի ուղություններով, արդյունքում փողոցները մինչ աշխատանքային ժամի սկիզբը մաքրված էին ու պատրաստ երթևեկի։ Այս աշխատանքներին աջակցեցին նաև Երևանի քաղաքապետարանի ենթակայության կրտադաստիարակչական հաստատությունների կոլեկտիվները, վարչական շրջանների աշխատակազմերից ձեռք բերված աղուավազով մշակված դպրոցամերձ տարածքներում կազմակերպվել էին կուտակված ձյան տեղափոխման աշխատանքներ, ձյան տեղումների դադարի դեպքում հանրոգուտ գործին առանձին դեպքերում նպաստում էին բարձր դասարանների աշակերտները, իրենց հարակից տարածքները մաքրելու նախաձեռնությանն էին միանում նաև մանկապարտեզների աշխատակիցները։ Սա նաև ուսումնադաստիարակչական աշխատանքի դեր, ես դեր եմ համարում, որովհետև ինչ է երեխան, ինչ պետք է սովորի, որտեղ պետք է իր սովորածը։ Չեմ ասում, որ չկան դժվարություններ, կան դժվարություններ։ Մասնավոր տնատիրությունների հատվածում շատ փողոցներում միայն օգտագործվել է աղ և շլակային ավազ։ Տեխնիկա չի կիրառվել այդ հատվածներում, բայց ամենակարևորը անցումները, մոտեցումները այդ հատվածներին ապահովված է։ Կամո Արեանը հայցում է այն քաղաքացիների ներողամտությունը, որոնց բակերում ու հարակից օգտագործման տարածքներում դերևս տեխնիկական ու մարդկային ռեսուրսներ չեն կենտրոնացվել, բայց միայն դերևս։ Այս օրերին աշխատանքները հիմնականում կծավալվեն հենց այդ տարածքներում, որտեղ սակայն համատիրությունները պարտավոր են առավելագույն աջակցություն ցուցաբերել։ Այս պայծառությամբ եղած տեխնիկայի պարագայում արվել է հնարավորը, վստահեցնում է Երևանի քաղաքապետի առաջին տեղակալն ու հավելում, որ քաղաքը մաքրելու տարաբնույթ, այդ թվում նաև կազմակերպչական աշխատանքին, այս ու հետ եւս կներգրավվեն Երևանի քաղաքապետարանի եւ վարչական շրջանների պատասխանատու կառույցները անելիքը հնարավորին արագ ու օպերատիվ իրականացնելու համար։